արտիկի տարածաշրջան Սպանդայրան գյուղից ենք, սկզբից վարձով ենք հետո է սարանք, սարկելու նպատակով իհարկե ու խնդիրներ առաջացան, ուսպես ձգձգվավ, մինչև այս պատերազմն էլ արդեն սկսել էինք որոշ չափով որ նպատակ ունեինք մի կատարպ տիածվեր, այն էլ նորից կանչեցին տարան այս 20 թվականի պատերազմին վիրավորվեց, այս ինչելոր սկսեցինք նորից, նավ մարդկանց կողմից եկան աջակցեցին, մինչև որ ոտքի կանգնեց. Երեք երեխաներ ունեմ, երեքն էլ աղջիկ են, մեծս քոլեջում է սովորում, Շիրակի տարածաշրջանային, միջնեկս արտենին 3-րդ դասարանն է, քննություններին կպարավի, փոքրս էլ 3-րդ դասարան է։ Ուրեմն ծանոթացանք Վասիլի և իր ընտանիքի հետ այս 6 ամսվա ընթացքում ու այդ ունեցանք, որ մի քիչ ավելի շփվենք ու մոտիկից ճանաչենք իրենց։ Վասիլին պատերազմի մասնակցել է, կամավորական գնացել է ծառայել և վնասված է ստացել, ինքը արեստով մասնակցությամբ շինարար և աշխատում է շինարարության մեջ և ապրում են տնտեսական պայմաններում։ Մենք իրենց հետ որոշեցինք, որ ապահովենք որոշապսի ցեմենտ քար, որպեսզի կարողանան իրենց եղած հողի վրա բնակարան տուն, որը կսեփանակի շնորհի քաղաքապետարանի կողմից։ Մենք ենք շնորհակալ աջակցության համար, Փառք Աստծո, որ մեր կողքին էսպիսի մարդիկ հայտնվեցին էլ Աստծո կամքով։ Ուրեմն մենք քաղաքապետարանի հետ պայմանավորվեցինք, որպեսզի Վասիլին կարողանա հիմքը հենց իր տնակի շուրջ հափի, միևնույն ժամանակ ինքը այդ տնակի մեջ ապրում է և երբ կարծում վերջացնի, այդ հողը, այդ տունը արդեն օրենքով գրանցվի որպես բնակարան։ Վասիլին իրականում շատ աշխատասեր մարդ է ու աշխատասեր ընտանիք են, այդ ընթացքում, որ շինանույթը տրվեց իրեն, որոշեց, որ ուզում է մի քիչ մեծացնի տնի հատակագիծը, չեկավ մեզից ինչ-որ ավել բան ուզեց, այլ ինքը որոշեց, որ գնա Ռուսաստան աշխատի, շինարարական գործ վերցրեց ընդեղում, որը աշխատի գումար և գա իրեն երազած տունը կառուցի, ու մենք համոզված ենք, որ Աստված տայս գալող 6 ամսվա ընթացքում ինքը կունենա իր երազած տունը իրեն և իր ընտանիքի համար։ Եվ մեծ հույս ունենք ու համոզված ենք, որ Վասիլին, Նարինեն և իրենց 3 զավակները, 3 աղջիկները շուտով կունենան իրենց երազած տունը, իրենց բնակարանը և երկար տարիներ կվայլեն այդ բնակարանը Գյումրիում, իրենց քաղաքում, իրենց հողոջուրի վրա։